Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանի հովական այցը Վորոնեժի մարզ սկսվեց Վորոնեժի և Լիսկի միտրոպոլիտ Սերգիի հետ հանդիպումով։ Ողջունելով հյուրերին, միտրոպոլիտը շնորհավորեց եզրաս սրբազանին Վորոնեժում հայկական եկեղեցի ունենալու առիթով։ Միտրոպոլիտը իր գոհունակությունը հայտնեց, որ հավատակից քույր եկեղեցիների միջև համագործակցության բարի ավանդույթները շարունակվում են։ Հանդիպմանը ներկա էր մարզի փոխնահանգապետ Դմիտրի Մասլովը։ Վորոնեժի մարզում ապրում է շուրջ 50 000 հայ։ Նրանք, որպես օրինահար քաղաքացիներ, վայելում են տեղական իշխանությունների հարգանքը, աչքի են ընկնում իրենց ակտիվությամբ, ինտեգրված են հասարակական մշակութային գիտական ոլորտներում։ Եկեղեցին, որը կառուցվել է մարզի վարչական կենտրոնում, կդառնա հայերի համախմբման վայր, կխթանի ազգային և հոգևոր կյանքը։ Նորակառուց եկեղեցու նավակատիկին եզրաս սրբազան նոծեց եկեղեցու գմբեթի և զանգակատան խաչերը, զանգերը, 16 հիմնասյունը, մկրտության ավազանը։ Հաջորդ օրը, հոկտեմբերի 20-ին, թեմակալ առաջնորդի ձեռամբ օծվեց Սուրբ Սեղանը և մատուցվեց առաջին Սուրբ Պատարագը։ Իրականացավ Վորոնեժի հայերի նվիրական երազանքը։ Ողջ համայնքի ջանքերով կառուցված եկեղեցին, որը կոչվեց Սուրբ Սարգիս զորավարի անունով, արդեն գործելու է իր շուրջը համախմբելով տեղի հայերին։ Սուրբ Սարգսի բարեխոսության հայցով մեր անդրանիկ աղոթքն ենք առաստված բարձրացնում, որ ամենակարող Տերն իր արդարությունն ու խաղաղությունը հաստատի համայն աշխարում և զորացնի ամենքիդ աստվածային սիրով, որպեսզի ապրեք համերաշխ ոգով և շարունակեք հայրենանվեր ու աստվածահաճո գործեր կատարել, օրհնության խոսքում ասաց սրբազան հայրը։ Այս հյուրընկալ քաղաքում, Վորոնեժում, ռուսաճորտյան հողի վրա կայք հաստատած մեր զավակները հավատարիմ են իրենց նախնիների սրբազան արժեքներին, պահում են այդ ուխտը հաստատուն իրենց հոգում, և մեր հորդորն էր, մեր պատգամն էր, որ այս շնորով, այս օրհնությամբ, այս հավատարմությամբ իրենց քայլերը անշեղորեն ուղղեն դեպի հայոց եկեղեցի, ինչը նշանակում է դեպի Աստված։ Որքան բարի և որքան վայելուչ է, որ եղբայրները միասին են բնակվում, Սաղմոսերգույի այս մաղթանքով եզրաս սրբազանը ողջունեց ռուս ուղափար եկեղեցու և քաղաքային իշխանության ներկայացուցիչներին, հյուրերին, Կուրսկից, Օրյոլից, Բառնաուլից, Սանկտ Պետերբուրգից, Մոսկվայից ժամանած ուխտավոր հայերին։ Ասած մինչև հիմա, քանի դեռ մենք չունենք եկեղեցի, ունենք կառուցված եկեղեցիներ, սակայն օծված չէ և քահանա չունենք, պատարագների համար մենք մեր ընկերներով մասնակցում ենք Տամբովի Տեր Վիգենի մոտ պատարագներին, ինչպես նաև Մոսկվայի մենք, իսկ հիմա շատ ուրախ եմ և շնորհում եմ բոլոր մեր Վորոնեժի հայ համայնքին, որտեղ ունենք արդեն վերջապես օծյալ եկեղեցի։ Եզրաս սրբազան արծաթե կազմով Աստվածաշունչ ընծայեց նորաուց եկեղեցուն։ Տեր Արսեն Քահանա Իսրայելյանը, որը սպասավորում էր Մոսկվայի Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում, այսուհետ իր հոգևոր ծառայությունը կբերի Վորոնեժի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Տեր հոր խոսքով նախատեսվում է եկեղեցում կից կառուցել նաև կրթական կենտրոն, կստեղծվի երիտասարդաց միություն։ Պատարագի ավարտին եզրաս սրբազանը 3 բարերարի օրհնության գիշ շնորեց եկեղեցի կառուցելու նախանձախնդրության և տքնաջան աշխատանքի համար։ Վորոնեժի հայկական եկեղեցին թվով 3-րդն է թեմի այս տարվա նորաուց եկեղեցիների շարքում, մինչև տարեվերջ նախատեսվում է օծել և բացել ևս 3 եկեղեցի։ Ռուսաստանի պատկան մարմինների քաղաքական ուժերի համար նկատելի է հայկական կյանքի ակտիվությունը, հայության ակտիվությունը, եկեղեցու ակտիվությունը, ազգաբնակության, այսինքն հայության, նկատեմ, բոլոր շերտերի հավաքական վերաբերմունք է եկեղեցու նկատմամբ։ Այսինքն այդ ներկայությունը բնական է կա և հետաքրքրությունը կա, ազդիչ դերը կա հայ եկեղեցու, ոչ միայն Ռուսաստանում, առանձին տարածաշրջաններում։ Տոնական օրը շարունակվեց մատաղի ճաշակումով, համերգային ծրագրով։ Ալվարդ Նազարյան, Արթուր Սարգսյան, եկեղեցական կյանք, Վորոնեժ։Հոկտեմբերի 19-ին հայ առաքելական եկեղեցին նշեց Սուրբ Ավետարանիչներ Մատթեոսի, Մարկոսի, Ղուկասի և Հովանեսի տոնը։ Այդ օրը նաև Մասյացոտնի թեմի Արտաշատի Սուրբ Հովանես Ավետարանիչ առաջնորդանիստ մայր եկեղեցու ուխտի օրն է։ Եկեղեցին լի էր ուխտավորներով, որոնք եկել էին տարբեր համայնքներից իրենց հոգևոր հովիվների հետ հայցելու Սուրբ Ավետարանիչների բարեխոսությունը։ Վստահաբար ավետարանիչների խոսքը
կյանքի խոսքը, որ Քրիստոսի խոսքը մեզ տրվեց, փոխանցվեց, բոլորս դրանով ենք ճանաչում Քրիստոսին, հավատում եւ ընդունում կենարար մեր Փրկչին, եւ այդ իսկ իմաստով նաեւ մեր բոլոր հավատավոր բարեպաշտ հայ ժողովրդի ուխտավորները, որ այստեղ են գտնվում, այդ կենարար խոսքի համար են եկել այստեղ, որպես միջնորդություն, բարեխոսություն խնդրեն ավետարանիչների բարեխոսություն մեր տիրոջ առաջին։ Առաջին իհարկե խնդրում են եկեղեցու հաստատության համար, երկրի խաղաղության համար, եւ որ Տերը անսասան ապահով պահի մեր Հայաստան աշխարհը։ Օրվա պատարագիչը Մասիս քաղաքի Սուրբ Թադեոս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Եզնի քահանա Մարտիրյանն էր։ Տերհայրն իր քարոզում անդրադարձավ ավետարանիչների առաքելությանը, հորդորեց մշտապես ավետարանը ընթերցել, լուսավորվել Աստծո խոսքով։ Արտաշատի Սուրբ Հովանեսը օծվել է 2015 թվականին։ Օծումից ի վեր այն դարձել է քաղաքի ու շրջակա բնակավայրերի հոգևոր կենտրոնը։ Այստեղ ոչ միայն պատարագ ժամերգություն, պսակ ու մկրտություն է կատարվում, այլև սոցիալական, երիտասարդական, մշակութային, կրթական ծրագրեր են կյանքի կոչվում։ Եկեղեցին կառուցվել է Արտակ Ղուլյանի նախագծով։ Շինարարությունն իրականացվել է Աբրահամյան ընտանիքի նվիրատվությամբ, որը հիմա էլ շարունակում է զանազան բարեսիրական նախաձեռնություններ հովանավորել։ Մեր ժողովուրդներ, մեր համայնքի ժողովուրդներ փակ տիրոջը հավատքով են, ամեն պատարագին եկեղեցին լեպլեցուն է լինում, մենք այլևս շուրջ 20 դպիրներ ունենք, որոնք խորան են բարձրանում, երեխաներ, ունենք Կիրակնօրյա դպրոց, ունենք երիտասարդաց միություն, փակ տիրոջը ծաղկում է ապրում հոգևոր կյանքը մեր Արտաշատ քաղաքում։ Սուրբ ավետարանիչներ Մատթեոսի, Մարկոսի, Ղուկասի և Հովանեսի տոնի առիթով վեհապար հայրապետի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից եկեղեցի էր բերվել Սուրբ Ղուկաս ավետարանչի մասունքը։ Տեր Արիստակես Վարդապետ Այվազյանը մասունքակիր խաչով օրհնեց ժողովրդին և պահպանի ճաղոտքով եզրափակեց սրբազան արարողությունը։ Սուրբ Պատարագից հետո Շողակաթ Կիրակնօրյա դպրոցի սաները ներկայացրին տոնի խորհուրդը և եկեղեցու կառուցման հիմնադրման պատմությունը։ Պատարագի մասնակիցները մատաղ ճաշակեցին։ Ղուկաս ավետարանչի մասունքը արդեն երկրորդ տարին է, որ այսօրը բերվում է մեր եկեղեցի, որպեսզի մարդիկ հաղորդակից լինեն ավետարանչի մասունքին և այդ օրհնությունը տանեն իրենց տները, իրենց հողն ու ջուրը, որ տիրոջ օրհնությամբ մեր երկիրը շարունակի ծաղկել, բարգավաճել և բնականաբար հաղթանակներ ունենալ։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Լոռու մարզի Վահագնի համայնքում վերաուծվեց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Սրբավայրը վերաուծեց Գուգարաց թեմի առաջնորդ Թովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Տեղի հոգևոր հովիվ Գրիգորիս քահանա Դերմենջյանը ջրով և գինով սրբեց Սուրբ Սեղանը և մկրտության ավազանը։ Վահագնի համայնքի նոր աղոթատունը կառուցվել է 2017 թվականին Փարեմուզյան ընտանիքի բարերարությամբ։ Մինչ այդ տասնամյակներ շարունակ համայնքում գործող եկեղեցի չի եղել։ Խոնարհված միակ սրբավայրը 1988-ի երկրաշարժից հետո ավերվել ու չի վերականգնվել։ Նորակառուց եկեղեցին նորոգվել ու բարեզարդվել է։ Եկեղեցում այժմ նաև մկրտության ավազան կա։ Աղոթատան վերաուծման և վերաբացման օրը օծվեց նաև Բաքում տեղադրված խաչքարը։ Այն նվիրված է բոլոր ծնողներին և երեխաներին։ Սովետական ժամանակաշրջանում ենք ապրել, հեռու ենք եղել եկեղեցուց, Աստծուց, այսօր մեծ փոփոխություններ եմ տեսնում, արդեն 9 տարի է եկեղեցին կառուցվել, այսօր շատ մեծ առաջընթաց է, ժողովուրդը հավատում են։ Օթման արարողությունից հետո տեղացիներին շնորհավորեց թեմակալ առաջնորդ Ովնան եպիսկոպոսը։ Սրբազանը խաղաղություն և օրնյալ կյանք մաղթեց համայնքին, Տիրամոր և սրբավայրի հովանու ներքո։ Բոլորիս բարի մաղթանքն է, որպիսի Սուրբ Խաչը հովանի լինի և պահապան լինի Հայաստան աշխարհին, մեր քաջարի զինվորներին։ Սրբավայրի վերաբացման տոնական արարողությանը մասնակցեցին բազմաթիվ հավատացյալներ։ Հին ավանդույթի համաձայն ժողովրդին նաև օրհնված մատաղ բաժանվեց։ Հերմինե Հակոբյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։
Արագածոտնի մարզի Սասունի համայնքում Սուրբ Խաչ եկեղեցական համալիրի շինարարությունն է ընթանում։ Հոկտեմբերի 20-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի և Մայրաթորի վարչատնտեսական բաժնի տնորեն Մուշեղ եպիսկոպոս Բաբայանի ձեռամբ հոծվեցին 72 քարե խաչերը։ Մինչ սրբալույս միրոնով օծվելը քարերը լվացվեցին ջրով ու գինով։ Օծվեցին 72 խաչեր, 72 Հիսուսի առաքյալների խորհրդով, որոնք կտեղադրվեն եկեղեցու վրա, եկեղեցու ներսում, և խորհրդանշեն այն մեծ քարոշությունը, որ սկսեցին նրանք, և որի շնորհիվ քրիստոնեությունը տարածվեց աշխարհով մեկ։ Մեզ համար յուրաքանչյուր եկեղեցու կառուցում հատկանշական է և կարևոր է, հատկապես այն բնակավայրերում, որտեղ եկեղեցիներ չկան։ Եկեղեցին, երբ որ պետք է կառուցվի, փուլ առ փուլ ուծվում են եկեղեցու հիմքերը, այնուհետև պատերը, խաչերը, այսինքն կարծես թե Սուրբ Միրոնը, որ Սուրբ Հոգու խորհուրդն ունի իր մեջ, իր հաստատուն կնիքն է դնում եկեղեցու հիմքերի վրա, եկեղեցու պատերի վրա, խաչերի վրա, և այն խաչքարերը, որոնք օծվեցին, նույն խորհրդով կատարվեցին, որպեսզի ի վերջո եկեղեցին դառնա Սուրբ Հոգու բնակավայր, Աստծո տունը դառնա, և իր օրհնությամբ և զորությամբ յուրաքանչյուր աղոթք հասնի Աստծուն, լսելի լինի և կատարվի ի բարին։ Սուրբ Խաչ եկեղեցական համալիրը կառուցվում է Վարդանյան և Մկրտչյան ընտանիքների բարերարությամբ։ Հանդիսավոր արարողությանը մասնակցեցին ընտանիքների անդամները, հարազատները, հյուրերը։ Արարողության ընթացքում մասնակիցներին ողջունեց ու Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունները փոխանցեց Մայրաթորի վարչատնտեսական բաժնի տնորեն Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Եկեղեցական համալիրի ճարտարապետը Արտակ Ղուլյանն է, դասական խաչաձև գմբեթավոր եկեղեցի է։ Նախագիծը քննարկվել է Մայրաթորի ճարտարապետական խորհրդում, արժանացել է Վեհապար Հայրապետի օրհնությանը։ Սուրբ Խաչ եկեղեցական համալիրում լինելու է մայր եկեղեցին, Սուրբ Խաչը, Սրբոց հրեշտակապետած մատուրը, հին հայկական հնձան, բացխորաններ և մեծ մշակութային կենտրոն։ Այսօր մենք ավարտել ենք Սուրբ Խաչ մայր եկեղեցու կառուցումը և ընթացքի մեջ է գտնվում Սրբոց հրեշտակապետած մատուրի կառուցումը։ Մեծ դժվարությունների միջով ենք անցել համալիրի կառուցման ընթացքում, մասնավորապես շատ դժվար էր գտնել լավ վարպետներ, խաչքարագործներ։ Այս պահին մեր թիմը համալրված է, 6 խաչքարագործ ունենք և 1 քանդակագործ։ Սուրբ Խաչ եկեղեցու 72 քարե խաչերի օծման արարողությանը մասնակցում էին Մայրաթորում օրերս գումարված Էկումենիկ հանձնախմբի աշխատաժողովի մասնակիցները։ Այսօր մենք հրավիրված ենք այս եկեղեցի, որպեսզի ներկա գտնվենք այս հոգևոր շատ գեղեցիկ միջոցառմանը, խաչերի օրհնման կարգին, և այս հրավերը ևս մեկ ապացույց է այն, որ մեր երկու ազգերը, հայ և ասորի ազգերը, եղբայր ժողովուրդներ են և ունեն ընդհանուր պատմական, մշակութային, հոգևոր կապեր։ Սասունիկի Սուրբ Խաչ եկեղեցական համալիրը կառուցվում է հայկական ճարտարապետության լավագույն ավանդույթներով։ Եկեղեցին 33 այսպիսի ասեղնագործ խաչքար է ունենալու։ Ըստ ճարտարապետ Արտակ Ղուլյանի, եկեղեցաշինության մեջ ցանկալի է հավատարիմ մնալ նախնիների ավանդույթին, քանի որ հավատացյալն այստեղ հոգևոր ապրումներ է ունենում և սրբավայր ուխտի գալով առերեսվում է պատմության հետ։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։